1993 թվականի հուլիսի 23-ին հայ զինյալների կողմից օկուպացվել է Ադրբիջանի Աղդամի շրջանի տարածքի ավելի քան 70%-ը։ Շրջանի բնակիչները կամավորականների ջոկատներ ստեղծելով կռվում էին մինչև ատամները զինված զավթիչների դեմ։ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Աղդամը մեծ թվով զոհ է տվել։ Աղդամի շրջանի համար մղվող մարտերում զոհված 16 մարտիկներ արժանացել են Ադրբիջանի ազգային հերոսի կոչմանը։ Աղդամ Տեբիջ Ադրբեջան տորփախլարնի իշխալը Աղդամը կարևոր տեղ էր գրավում ադրբեջանական հողերի օկուպացման հարցում, որովհետև այն ժամանակ երկրի ռազմական ներուժը կենտրոնացված էր հենց Աղդամում։ Այն ժամանակ, երբ դեռ նոր էր սկսվել հայ-անջատողական շարժումը, Աղդամը դրան վճռականապես հակադրվող շրջաններից մեկն էր։ Աղդամի, ինչպես նաև Շուշայի օկուպացիան, ուղղված էր ադրբեջանի դիմադրությունը կոտրելուն։ Մուգավմետին գրղլմասի ստիգամետինդա ատլան ադմլարդան բիրդ։ Քաղաքի օկուպացումն ուղեկցվել է անզեն մարդկանց, կանանց, ծերերի, երեխաների ջարդերով, խոշտանգումներով և սպանություններով։ Հարյուրավոր խաղաղ բնակիչներ գերի են ընկել ու անհայտ կորել։ Հայ վանդալները ոչնչացրել են ադրբիջանական ժողովրդին պատկանող բազմաթիվ պատմամշակութային ու ճարտարապետական հուշարձաններ։ Աղդամի շրջանի հազարավոր բնակիչներ դարձել են հարկադիր վերաբնակ։ Միայն Աղդամի համար մղվող մարտերում ավելի քան 6000 մարդ է զոհվել, որոնք մինչև վերջ պայքարել են հարազատ հողի համար։ Իհարկե, այն ժամանակ մենք պրոֆեսիոնալ բանակ չունեինք, երկրում քաոս էր տիրում։ Աղդամը միշտ համարվել է Ղարաբաղի ոչ պաշտոնական մշակութային կենտրոնը։ Բավական է հիշել Խարը Բիբուլ փառատոնը, որը հավաքում էր տարբեր երկրներից հարյուրավոր հյուրերի։ Ադրբիջանի Աղդամի շրջանի օկուպացման արդյունքում ոչնչացվել է 122 գյուղ, 48 արդյունաբերական և շինարարական օբյեկտ, հարյուրավոր պատմամշակութային հուշարձաններ, դպրոցներ և մզկիթներ։ Մինչ օկուպացիան Աղդամի շրջանի տարածքի շուրջ 2000 հեկտարը կազմում էին անտառները։ Օկուպանտների կողմից կազմակերպված հրդեհների արդյունքում լովին ոչնչացվել է Աղդամի շրջանի օկուպացման տակ գտնվող 6 գյուղերի անտառային շերտը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Ադրբիջանի օկուպացված տարածքներից Հայաստանի զինված ուժերի անհապաղ դուրս բերումը պահանջող բանաձևեր է ընդունել, սակայն Հայաստանը մինչ այսօր շարունակում է անտեսել դրանք։